ձեր ստեղծությամբ ինչպես դուք եք պնդում պետությունից որպես գործուղել ընդդեմ Հայաստանի շահերին գործելու համար։ Գիտեք, ես ուզում եմ ասել, որ Հայաստանը եւ Ռուսաստանը պայմանագիր ունեն միմյանց տարածքում լրտեսական գործունեություն չծավալելու։ Չգիտեմ։ Դա ընթացքում կերևա։ Շնորհակալություն պատերազմի երագելով կուսակցության առաջնորդների գործակալների վերաբերել փաստերը արդեն շրջանառվում են մամուլում, մասնավորապես Ռոբերտ Քոչարյանի հայտնի ձայնագրությունը, Ծառուկյանի ազգագրի պատժենը, Սամվել Կարապետյանի և ՖՍԲ-ի աշխատակից լինելը և Նարեկ Կարապետյանի Ռուսաստանի Դաշնության ազգերի ունենալը թաքցինելը։ Արդյոք իրավապահները զբաղվում են և ինչ է սա ենթադրում նաև քաղաքական առումով։ Իմիջիայլոց շնորհակալ եմ, դուք հիշեցրիք Ռոբերտ Քոչարյանի ձայնագրության մասին էլ եմ ասում։ Ես երաշխավորում եմ, որ դա իրական օրիգինալ ձայնագրություն է։ Երաշխավորում եմ։ Ընդ որում դա հեռախոսային խոսակցություն չի, ակնհայտորեն դա ձայնային հաղորդագրություն է, որ միջնորդի միջոցով ուղարկված ձայնային հաղորդագրություն իրականության 100%-ով անպատասխանում է։ Երաշխավորում եմ։ Դա անձամբ Ռոբերտ Քոչարյանն է այդ ձայնային հաղորդագրությունը հեռախոսի վրա թողել, ուղարկել միջնորդի միջոցով։ Եվ ինձ համար զարմանալի է, որ մինչև հիմա քաղաքացիական հասարակությունը, հետաքննող լրագրողները եւ այլն ընդհանրապես ոչ մեկ չի պատվիրել փորձակնություն։ Այդ կես բառացին դե դա արհեստական ինտելեկտի ստեղծած է, հա, լավ, երևի արհեստական, մոռացան բոլորը։ Մարդը ասում է, որ ինքը Հայաստանում քաղաքական գործունեությունը ծավալում այլ երկրի կուրացիայով։ Ինքսա քաղաքական եւ այլ քաղաքական հետևանք առաջին հերթին, որովհետև ես վստահ չեմ, որտեղ իրավական գնահատականի հարց կա, որովհետև եւ մենք երբ որ ասում ենք գործակալ, մենք պետք է հասկանանք, որ կա մի քանի շերտ, կա ազդեցության գործակալ, որ այդ երկրի շահերի լոբինգն է անում, մեր օրենսդրությունը վստահ չեմ, թե նման բան նախատեսում է, բայց առնվազն քաղաքական գնահատականի դա արժանի է։ Երկրորդը էս էլ կա, որ ինքնին որևէ օտարերկրահատուկ ծառայության աշխատակից լինելը վստահ չեմ, չգիտեմ ինչքանով է քրեական հետապնդման ենթակա այդ իրավաբանները կգնահատեն եւ գնահատական կտան։ Կեղծ տեղեկություններ տալը քաղաքացիության վերաբերյալ ես ինչքան գիտեմ նախատեսված է եւ եթե չեմ սխալվում հաղորդակցություն է եղել, որ քրեական գործ է հարուցված, քրեական գործով կպարզվի, կապացուցվի, չի ապացուցվի։ Այդքանը։ Շնորհակալություն, Վալտեր։